Այս օրերին ամանորյա տրամադրությունն է տիրում ամենուր։ Երեկ դեկտեմբերի 31-ին կեսգիշերին բոլորը դիմավորեցին 2026 թվականը։ Շատերն այս տարվա հետ մեծ ակնկալիքներ ունեն։ Այդպիսի ակնկալիքներ ունեն նաև դերասան Լևոն Մկրտչյանն ու նրա կինը Էվելինա Ստեփանյանը։ Նրանք բավականին ակտիվ են ինստագրամյան հարթակում։ Զույգը երեկ հրապարակումներով է հանդես եկել, որտեղ ցույց է տվել, թե ինչպես են դիմավորել Ամանորը։ Կադրերից երևում է, որ Էվելինան և Լևոնը Ամանորը դիմավորել են ընտանիքում, մասնավորապես Լևոնի մայրիկի, քույրիկի, երեխաների ուղեկցությամբ։ Կադրերում երևում է նաև Լևոն Մկրտչյանի քրոջ փոքրիկը, ով բավականին նման է իր պատգամավոր հայրիկին։ Հավելենք նաև, որ Էվելինան այս կադրերով կիսվել է ինստագրամյան հարթակում և գրել «Ընտանիք»։ Նշենք նաև, որ առաջին անգամ չէ, որ Էվելինան ընտանեկան հրապարակումներով է հանդես գալիս։ Ավելի վաղ ներկայացրել էինք։ Դերասան Լևոն Մկրտչյանի կինն ինստագրամյան էջում հրապարակում է արել այդպիսով, գրելով. «Էջիս մշտական ակտիվությունը, սիրում եմ բոլորիդ, իմ կարգին հետևորդներ, բամբասողներ ու վայրահաչողներ, ձեր վատությունները միայն լավության ձևով են մեզ հասնում, ասեմ, որ շարունակեք եփվել ձեր թույնի մեջ, մեր իմունիտետը ձեր բացասական տեսակների դեմ լավ կուփված է, մեր հասարակության մետաստազներով ուռուցքը նոր չի, որ բացահայտվեց, լավ, անցնենք ավելի կարևորին, դուք էլ ինձ նման սուշի շատ եք սիրում, քիչ հետո ընտանեկան ռիլ կլինի էջումս», գրել է Էվելինան։ Հիշեցնենք, որ երեկ էլ տեղեկացրել ենք, որ Գյումրու Յոթ Վերք եկեղեցում մատուցվել է պատարագ, որին մասնակցել են Նիկոլ Փաշինյանը, նախագահ Վահան Խաչատուրյանը և այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Ներկա են գտնվել նաև Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներ։ Պատարագը մատուցել է քահանա Օրդոյանը։ Նշենք նաև, որ ներկաների շարքում է նաև եղել «Վերջին զանգը» հեռուստասերիալից հայտնի դարձած և այսօր մեծ ճանաչում ունեցող դերասան Լևոն Մկրտչյանը։ Գաղտնիք չէ, որ Լևոն Մկրտչյանի քրոջ ամուսինը Ազգային ժողովի պատգամավոր է։ Վերջինս հենց քրոջ, նրա ամուսնու և իր կնոջ հետ ներկա է գտնվել այս պատարագին։ Նշենք նաև, որ ավելի վաղ էլ Էվելինան հրապարակում էր արել, այդպիսով նշելով, որ այսօր մասնակցել են իրենք պատարագին։ Մարդ կա կիրակի մաքրվում ա, մարդ էլ կա ավելի ա աղտոտվում։ Շատ եմ սիրում, որ 24/7 բամբասող, չարախոսող ու սրա-նրա մահը երազող մարդիկ իրանց սուրբ են զգում ու էդ ընթացքում մի րոպե չեն դադարում թաղել։ Էդ նույն ակտիվությամբ ձեր միջի դևերին թաղեք։ Նշենք նաև, որ այս հրապարակման մեջ Էվելինան կարծես թե նաև քաղաքական երանգներ է մտցրել, քանի որ վերջին շրջանում քաղաքականության մեջ մարդիկ իսկապես միմյանց մահն են ցանկանում։ Նշենք նաև, որ ավելի վաղ էլ տեղեկացրել ենք, Էվելինան ինստագրամյան էջում Լևոնի մասնակցությամբ հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ երազանքներն իրականանալու հատկություն ունեն։ Զույգը ցույց է տվել իրենց նոր բնակարանը, որը ձեռք են բերել երկուսով միասին։ 2025-ը մոտենում է ավարտին, տարվա ամփոփում դեռ կհասցնենք անել, բայց հիմա ձեզ հետ կիսվում եմ մեր կյանքի պատմության ամենակարևոր էջերից մեկով և ուզում եմ, որ դուք էլ առանց վարանելու հավատաք ձեր նպատակներին ու գնաք դրանց հետևից։ Դեռ ժամանակ ունեք այս տարի եզրափակելու կարևոր ձեռքբերմամբ, այն է՝ բնակարան ձեռք բերելը։ Դերասանի կինը այս հրապարակումով ցույց է տվել նաև իրենց էմոցիաները, երբ ձեռք են բերել նոր բնակարան և առաջին անգամ մուտք են գործում այնտեղ։ Դե իսկ երկրպագուները ոգևորվել են ընտանիքի այս տեսակ ձեռքբերմամբ և շնորհավորել մաղթելով նորանոր ձեռքբերումներ 2026 թվականին։ Նշենք, որ ավելի վաղ կիսվել էինք Էվելինայի հրապարակումով։ Ես եմ, էս եմ, արի ասեմ, ասա լսեմ։ Արի ասեմ, իբր թե Ջուլին սպիտակ մազեր ունի, չի ներկում, իրական ա։ Լռում ես, լսում ես, խոսում ես, թաղվում ես, բայց արի ու տես, որ սիրուն ես ու քեզ սիրում են։ Փայլում են այլերը, կարմիր այտերը, սիրուն սրտերը, սուտի ծտերը։ Յանը մթոմ, արևներս փակել են, ատամներս հաշվել են, օդում փոշին, սրտում լուսին, հերիք եղավ, բոլ եղավ, գազ ազաց, գող ինձ թող, հերիք ա գողանաս, մտքերիս տիրանաս, մեկ ա բնօրինակը, բարոյական, տարածական ա, պիկը էպիկ ա։ Ինչի՞ ենք սեղանի սկիզբը միշտ նկարում, ոչ թե վերջը, շարվող մտքերը, դրած հայացքները, ձևը, ձևը, ձևը։ Էվելինայի նմանատիպ խորհրդավոր հրապարակումը բազմաթիվ հավանությունների է արժանացել ինստագրամյան հարթակում։ Դերասան Լևոն Մկրտչյանի կինը՝ Էվելինա Ստեփանյանը, ինստագրամյան էջում անսովոր հրապարակում և գրառում է թողել։ Վերջինս պատասխանել է համացանցում տարածվող այն լուրերին, թե ինչու ինքը իր հայրիկի մասնակցությամբ հրապարակում չի անում և ինչու են հրապարակումները բացառապես մայրիկի մասնակցությամբ։ Շատերը խոսում էին այն մասին, որ Էվելինան միգուցե իր հայրիկի հետ որևէ որևէ կապ չունի։ Այս ամենին փորձել է որոշակի պատասխան տալ վերջինս։ Սիրում եք ընտանեկան ֆոտոներ, մոգ, ծնունդդ շնորհավոր։ Էս նկարում ամբողջական չենք՝ տատիկս, պապիկս, մամաս, մորաքույրներս ու մորաքրոջս աղջիկը։ Մնացածը պարում էին։ Ամեն բան հանգամանալից ներկայացրի, իսկ թե Էվելինա Ստեփանյանը ինչու չի հրապարակում հայրիկից կամ ընտանիքից ֆոտոներ, ասեմ, մերոնք չեն սիրում լինել հանրային, մեկ-մեկ թաքուն փոստեր եմ անում։ Նշենք, որ հերթական անգամ Էվելինան հայրիկի մասնակցությամբ այդպես էլ հրապարակում չարեց։ Հավելենք նաև, որ երեկ էլ ներկայացրել էինք Էվելինայի մեկ այլ հրապարակում։ Ինստագրամյան հարթակում ամուսնու մասնակցությամբ հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ վերջինս հոգնած նոր է վերադարձել աշխատանքից։ Գաղտնիք չէ, որ «Վերջին զանգը» հեռուստասերիալը մեծ ակտիվությամբ նկարահանում է իր սերիալի վերջին սերիաները, դե իսկ Լևոնն էլ բավականին հոգնած և տանջված տեսք ունի Էվելինայի հրապարակած տեսանյութում։ Ձեր սիրելի դերասանը հոգնած ջարդված եկել է սյոմկայից տուն։ Ու կանի հիմա unboxing կոշիկ։ Տաս դուրդ գալիս է։ Նոր սա։ Ստեմ առաջ։ Ինչի՞ չնայեցի։ Որը։ Էն առաջինը։ Հա, լավն է, դուրս բերեց։ Դուրս բերեց։ Շատ լավն է։ Այս սպիտակ կեդերը դուրս եկավ։ Ճիշտ է, այստեղ սպիտակ կեդեր սիրող մարդ չեմ, բայց սիրուն է, ինչ խոսք։ Լավ, այն մեկը, այն մեկը ավելի ինձ հետաքրքիր է քո կարծիքը։ Էն մյուսը։ Չէ, էն մյուսը լավ։ Ձախը լավ է, չի։ Լավ է, լավ։ Նայ, հաց ուտենք, սոված ենք։ Սպասել եմ այսքան, որ գո հաց ուտենք միասին։ Դե նայ։ Դերասան Լևոն Մկրտչյանն ու նրա կինը արդեն մի քանի ամիս է հանրության ուշադրության կենտրոնում են։ Հարսանիքից հետո զույգի հանդեպ ուշադրությունը էլ ավելի շատացավ։ Նրանց հարսանեկան կադրերը մինչ օրս տարածվում են համացանցում։ Լևոնը և Էվելինան համարվում են հայկական շոու-բիզնեսի ամենաշատ հետաքրքրությունն ունեցող զույգերից մեկը։ Նրանց հրապարակումները կարճ ժամանակահատվածում ակտիվորեն տարածվում են համացանցում, դե իսկ զույգի երկրպագուները բավականին ակտիվ են իրենց ջերմ ու սիրառատ խոսքերով ու մեկնաբանություններով, որոնք թողնում են նրանց լուսանկարներին և տեսանյութերին կից։ Երեկ տեղեկացրել ենք, որ դերասան Լևոն Մկրտչյանի մայրիկի ծննդյան տարեդարձն է։ Այս մասին հրապարակում էր արել Լևոնի կինը Էվելինան, ջերմ լուսանկար տեղադրելով իր սկեսուր մայրիկի հետ և ջերմ խոսքեր ուղղելով նրան։ Արդեն ավելի ուշ Էվելինան ինստագրամյան հարթակում մի քանի հրապարակումով հանդես եկավ, ցույց տալով, թե որքան ջերմ մթնոլորտում են անցկացրել իր ամուսնու մայրիկի ծննդյան տարեդարձը։ Էվելինան հրապարակումներ է արել Լևոնի մայրիկի, քրոջ և մտերիմների մասնակցությամբ։ Հերթական անգամ դերասանի կինն ապացուցել է, թե որքան ջերմ, ներդաշնակ և հաճելի մթնոլորտ է տիրում իրենց ընտանիքում։ Ներկայացնում ենք ծննդյան տարեդարձի մի քանի կադրերը ձեր ուշադրությանը։